Եղել դրառիկն էլ չկա, հիմքն էլ չկա ընդհանրապես, և այս զարգացումները, երբ որ դուժողը ասենց ինչ-որ հանկարծակի ինչ-որ հոդվածով, հա չմեկնաբանեմ ինչ հոդվածով, կալանքի տակ գտնվելու պայմաններում նման ինչ-որ դիմում ա գրում, հետո կալանքից ազատվում ա, հետո հանկարծ ինչ-որ պահպանության տակ ա հայտնվում, չգիտեմ, այն հակասական ցուցումները, որոնք որ դատարանում կան, քրեական գործում կան, հետագայում նաև ներկայացնենք դատարանում, ինչպես նաև այն, որ վնասվածներով նստած էր առերեսման ժամանակ, բազմաթիվ վնասվածներ, մարմնի վրա ազդում են, դե հիմա կմեկնաբանեք, հա, հիմա եթե դա համարվում ա կապտուկը մոտակի գծած, աչքի մեջի կարմիր արյունազեղումները համարվում ա ճնշման հետևան, մոտ մեկ ժամից ավել անշարժ նստելը մեջքի ցավը համարվում ա, որ հարմար չի քնել և այլն, դա համա պետք ա քննություն իրականացվել, փորձաքննություն նշանակվել, պարզել, արդյոք դա այդպես է, թե այդպես չի։ Դե ես չեմ ուզում ես պահին որևէ ենթադրություն անել, բայց ես գտնում եմ, որ այդ հանգամանք դեռ միանշանակ պարզաբանման ենթակա։ Հիմա ուզում եմ հարց հնչեցնեմ հռետորակը։ Այդ ո՞ն է պատճառը, որ դուժովի ասացի սենց քուրորեն հավատացին և փորձաքննություն չնշանակեցին։ Միթե չպետք ա փորձաքննություն լինել, որ գուցե հենց բարի իրականացնող մարմնի համար, որ կարող անձին ծեծի ենթարկել, օրինակ, չպարզեն ծեծի ենթարկել են թե ոչ։ Իրենք ասում են չէ, սկզբանե նման բան չկա, այս դեպքում ասում են մոծակը կծելա կապտուկ առաջացել կա նման այլ վնասվածներ, դա շատ արժանահավատ է եւ փորձակնության կարիք չկա։ Այս հարցերը են, որոնք որ պետք է պարզաբանում ստանան։ Գիտեք, շատ ավելի հեշտ է փորձակնություն նշանակել, իրենց ասածը եթե իրականությունը հաստատվեր, այսօր էլ մենք որևէ կասկած չունենայինք, օբյեկտիվորեն փառատեին մենք կասկածը, ասենք, հա, գիտեք, աս նման բան եք ասել, ստուգելենք, ճիշտ չի, ձերածացենք, մենք կասկածներով լցում, երբ որ միջնորդում ենք փորձակնություն նշանակել, ասում են չէ, չենք նշանակում, մոծակի կծելու հետևանքով կապտուկ է։ Հիմա եթե այսօր մենք բոլորս ընդունում ենք, որով այն դա հենց քրտավանակից ներքև գտնվող հարկածն է, ինչ հենց այդպես է, հա, դա բանը ճիշտ է մեկնաբանել, ուրեմն տրամաբանական հարց է ծագում, թե փորձագետների եզրակացությունները որոնցով, որ նշված է, որ քրտավանակի ձախ հատվածից է մուտքի կրակոցը, այս դեպքում ինչպես է ստացվում, որ կրակել է որով այն։ Մենք այս հանգամանքը ուզում ենք հասկանալ, գիտեք ինչ կա, երբ որ անձին մեղադրում են, տեսեք, նույն տրամաբանությամբ կարող է մեղադրանքի մեջ գրվածնել, որ կրակել է նրա ուղղությամբ։ Ուս ավարտեին դրանով մեղադրանքը, բայց դա անորոշ մեղադրանք է, և ընդհանրապես կապ չունի ուն վերաբերյալ գործը, մեղադրանքը պետք է լինի հստակ, անձը պետք է իմանա ինչու են մեղադրում, ինչից պետք է պաշտպանվի։ Այն էլ նման կարևոր հարցում, որ փորձագետի եզրակացություն կա, թե որ հատվածից է մուտքը, ես դեպքում ասում եմ որովայնի։ Հիմա հա, ասենք դուք վիճարկում եք ներառություն, որ դիտավորյալ գրակոց չի եղել։ Գիտեք, մենք ընդհանրապես վիճարկում ենք, որ ապացույցներ արկա չեն ներկայացնում, որ այս քրեական գործը ընդհանրապես ապօրինի հարուցված, վերստացված բարույթ է, բայց եթե պայմանականորեն ընդունենք, որ սա ամեն ինչը դեպքացակարգային օրինական է եղել, այս պայն ես չպատասխանեմ, այդ հարցին յուրաքանչյուր կը պատասխանեմ։ Եթե ասում ենք կրակել է որովայնի, որովայնը կրծքամանդակի ներքևից հատվածն է, կրծքամանդակի ձախ հատվածի կրակոցը արդյոք որովայնը թե ոչ։ Բայց դուժող կողմը ներողություն, այսինքն